Ցուցարարային կառավարության շենքի դիմաց կանգնել ոստիկաններն այսօր թույլատրում էին ի տարբերություն նախորդ չափատվա, երբ բողոքի ակցիայի մասնակիցներին արգելվում էր մոտենալ շենքին։ Պատճառաբանությամբ դե նախարարները բողոքել են նիստի ժամանակ դրսից լսվող աղմուկի ձայներից։ Արտարոց ոչինչ այսօր տեղի չունեցա։ Բարեկապահական ծառայության գնդի հրամանատարի տեղակալ Խաչիկ Ավետիսյանը խոսափեց պատասխանել հարցին, թե արդյոք այսօր ցուցարարների ձայները չեն խանգարում նիստի բնականոն ընթացքին։ Ուրեմն բոլոր հարցերը մեր լրատվական միջոցներին։ Նա անհաղորդ էր նաև պատգամավոր Զարուհի Փոստանջանի հարցադրումին։ Պարոն Ավետիսյան, ձեր նկատմամբ այսօր Բիրտուշ կիրառվել է, ձեր կյանքին վտանգ սպառնում է։ Ոչ, չեն թողում փոսել։ Այսօր կառավարության շենքի մոտ էին բացօթյա առևտրով զբաղվողները, նաև տարբեր տարիներին հայկական բանակում սպանված ինձարայողների ծնողները, իրացման գոտու բնակիչները, որդեգորույս ծնողները պահանջում են բացահայտել և պատժել իրենց որդիների սպանության իրական մեղավորներին, իսկ իրացման գոտու բնակիչները համարժեք փոխհատուցում տալ իրենց տների համար։ Սուսաննա Պողոսյան, Հասմիկ Ֆարոյան, ԱԻՎ։